Սովորաբար միշտ էլ Հայաստանն է դժում որևէ հակամարտությունից։ Որն է Իսրայելի բարոյական իրավունքը ոչնչացնելու Իրանը։ Հունիս ամսին սրված Իրան-Իսրայել հակամարտությանը օրերս միացավ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ աշխարհում ամեն բան ավելի լարվեց։ Արմնուրեյմը հարցում է անցկացրել հասկանալու համար, թե ինչ կարծիք ունեն քաղաքացիներն այս հակամարտության մասին եւ թե այն որքանով վնաս կհասցնի Հայաստանին։ Ով գիտի, որ ես պետք է իմանայի այդ հարցին պատասխանել։ Բայց ում եք սատարում օրինակ։ Կարելի ասել կուզենայի, որ մեր համար լավ էր, Հայաստանի համար։ Որ դեպքում լավ կլինի Հայաստանի համար այս հակամարտությամբ։ Երբ որ Նիկոլին հեռացնեն իշխանությունից։ Հաղթելը չգիտեմ, բայց դա ցանկալի չի, որ միջամտի Իրանը մեզ ավելի հոգեհարազատ է։ Այսինքն Իրանին աջակցում եք այս հակամարտությանը։ Հա, մեզ համար Իրանն է։ Շատ բարդ իրավիճակ է, անհասկանալի ինձ համար ճիշտն ասած։ Իսկ դուք ում եք սատարում այս հակամարտությունը։ Մի քիչ դժվար է ինձ ասել, ես բնականա պատերազմի դեմ մարդ եմ եւ ոչ մի ուրիշի իրավունքի խախտումը, ուրիշ երկիր լինի, թե մարդ լինի, ինձ համար անընդունելի է։ Նայած Ամերիկան ոնց է։ Դե Ամերիկան միջամտել է հակամարտությանը։ Դե որ միջամտել է, ուրեմն հաղթանակի իր կողմն է։ Ամերիկայեն զենքերը ավելի ուժեղ են։ Իհարկե կսրվի։ Ինչ եք կարծում, իսկ ով կհաղթի, ում կողմից կլինի աշխարհը։ Ես ուզում եմ, որ Իրանը հաղթի։ Ինչ պատճառով Իրանի։ Ինչ պատճառով, որտեղ Իսրայելը ինքն է սկսել, չէ՞։ Հետո ինչի համար, տեսեք ինչ է կատարվում Տել Ավիվում։ Բայց այդ նորմալ մարդ է, ինքը մեր Փաշինյանն նման է, անում ինչը։ Իսրայելի բանը, պրեզիդենտ Նետանյախուն կոպե ինքնա, Իրակինը Սարıçկեն կոպե մեր Աննային։ Ոբշիմ։ Այս հակամարտությունում Հայաստանն ինչպես կտուժի, թե չի տուժի։ Կտուժի, пока Փաշինյանը ու власти։ Հայաստանի համար վտանգավոր է իհարկե, որովհետև Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ներգրավման շանսերը, այսպես ասած, մեծ են։ Այս իմաստով պիտի Հայաստանը շատ զգոն լինի։ Ինչ վերաբերում է ամբողջ աշխարհին, կարծում եմ, որ դարձյալ շատ վտանգավոր իրավիճակ է, որովհետև շուտով եթե Իրանը շարունակի հակամարտությունը, իսկ նա կարծես թե գնում է այդ ճանապարհով, ամբողջ աշխարհում նույնպես հակամարտությունը կմեծանա եւ գուցեև ներգրավի ավելի մեծ պատերազմական գործողությունների մեջ։ Նեղուցի փակելը դա վտանգավոր է ամբողջ աշխարհի տնտեսության համար եւ այս իմաստով վտանգավոր իրավիճակ է ստեղծվելու։ Ուզում ենք Իրանը հաղթի, ինչ ենք ինչ։ Ինչի համար։ Իրանը մերն է, էլի դա համար։ Սատարում եք Իրանին։ Այո։ Մի բան պիտի արվի եւ Գազայի հարցում եւ Իրանի հարցում սենց չի կարելի անօգնական թողնել անմեղ ժողովրդին, որ սենց կոտորում են։ Ով պետք է օգնի օրինակ։ Պիտի ոտքի կանգնեն, երևի ամբողջ աշխարհում պիտի ոտքի կանգնեն։ Մարդկությունը ոնց որ քնած լինի, Այս չգիտեմ։ հակամարտությունում Հայաստանի դերը որը պետք է լինի։ Կտուժի արդյոք Հայաստանը։ Եթե, այո, եթե լինի իրոք այնպես ինչպես պիտի լինի, կտուժի։ Կարծում եմ կանխատեսելը շատ դժվար է բոլորի համար, եւ փորձագետների, եւ ոչ փորձագետների համար կանխատեսել չեմ կարող, որովհետեւ փոփոխվող աշխարհում ենք ապրում։ Հայաստանը կշահի կամ չի շահի, պետք է որոշի եւ գործի հայ ժողովուրդը միանշանակ։ Հակամարտություններ միշտ լինելու են, մեր տարածաշրջանը հատկապես այնպիսի տարածաշրջան է, որ գոնե մոտակա տասնամյակներում խաղաղություն, այսպես ասած, չի լինելու։ Սովորաբար միշտ էլ Հայաստանն է դժում որևէ հակամարտությունից, քանի որ գտնվում ենք այդպիսի տարածաշրջանում, ինձ թվում է Իրանը, բայց կհաղթի։ Ինչու է այդպես թվում, Ամերիկան միջամտել է պատերազմին, ասում են, որ գուցե Իրանի ուժերը չբավականացնի։ Դու ես չեմ կարող կանխատեսել ճիշտն ասած, բայց իմ կարծիքով Իրանը հաղթանակ է տանելու։ Любой մարդ պետք է մտածի ասֆալտա պրսնի այդ պատերազմը։ Հայաստանը սրանից ինչքանով կտուժի ձեզ։ Ոչ ոք չգիտե, եթե իսկի Պուտինն ու Տրամպը չգիտեն, ես որտեղից իմանա։ Հա, ես Իրան։ Որն է պատճառը։ Որտեվ ագրեսիվը Իսրայելն է, առանց պատճառ հարձակվել է։
Հենց մեր կողքի հարևանն է Իրանը, շատ վատ կլինի։ Իսկ այս հակամարտությունում ում եք սատարում։ Ոչ մեկին։ Ես ուզում եմ, որ լինի խաղաղություն։ Ոչ Իրանին, ոչ Իսրայելին։ Իհարկե այս դեպքում ավելի Իսրայելն է ոնց որ ագրեսորի դեպքում հանդիսանում, բայց դե Իրանն էլ չի զիջում, էլի։ Միանշանակ դժվար է ինչ-որ բան ասելը։ Հայաստանը ինչպիսի վնասների պատրաստ պիտի լինի, ինչպիսի ռիսկեր։ Ցանկացած, սկսած ռադիացիոն վնասներից վերջացած մարդկային զոհերով, հենց մեր կողքը եթե այդ բոմբան լինի, ահա որ կլինի։ Իրան-Իսրայել բաժանումին որում կաչալել է։ Հայաստան նստել եմ Իրանին այդ կորչում։ Ինչ է Ֆոշաբաշա Բարշելոնայի խաղն է որ Ով միշտ այդտեղ հարցը որն է, երբ որ հարձակվել են մի պետության վրա եւ ոչնչացնում են պետությունը, այլ սադրելու խնդիրը որն է։ Որն է Իսրայելի բարոյական իրավունքը ոչնչացնելու Իրանը։ Այս դեպքում նաև Ամերիկան է միջամտել հակամարտությանը, գուցե երկուսն Իսկ ով ասել թե Ամերիկայի մոտեցումը բարոյական է։ Ով է ասում, նախ ոչ մեկին դեռ հայտնի չէ, իր հետախուզությունը զեկուցում է, որ այնտեղ չկա ատոմային զենք։ Կոնգրեսին զեկուցում է։ Ինչ է նշանակում, եթե հետախուզությունը զեկուցում է, դուք որտեղից իմացաք, որ կա։ Իսկ այս հակամարտությունը Հայաստանին վնասներ կհասցնի։ Սարսափելի վնաս է, եթե շարունակվի։